Բարձրացես, պարոն Գալստյան։ Բարևձեզ։ Խնդրեմ ներկայացնել, թե ինչ կապված է եկել դատախազություն։ Ճիշտ ասած, ուզում եի անձամբ հանդիպել համապատասխան վարչության դատախազներից իշխոր մեկի հետ, ներկայացնենք համապատասխան հաղորդում այսօր նոր-նորքի բաժնում տեղի ունեցած դեպքի կապակցությամբ։ Չգիտեմ որքանով եք տեղյակ, որքանով տեղյակ չեք, ին Facebook-յան կայքեջում հրապարակել եմ, խնդիրը վերաբերվում է նրան, որ ոստիկանության կոնկրետ աշխատակիցը սերժանտ Շահինյանը, ամենայն դեպս ինքը այդպես ներկայացավ, առանց որևէ պատճառաբանության, առանց որևէ առիթի, առանց որևէ հիմքերի, ըստ էության ապօրինի, այսպես ասեմ, տեսախցիկների առաջ ուղակի բռնություն գործեց անձի նկատմամբ, որ բերման էր ենթարկվել համապատասխան բաժին և համաձայնություն էր ներկացել ներկանար համապատասխան բաժին։ Կոպիտ ասած, կարճ ասած, բերեցին գազելից իջացեցին, չգիտես ինչու, քաշքշեց, ինչ որ մարտական հնարք կիրառեց ու դրանից հետո պարկացրեց, համոզում եմ ասում, երբ այլ ես չսանում, ես մարդը գալիս է, չհամաձայնվեց, քաշելով տարավ ներս ու ներկայացավ որպես սերժանտ Շահինյան։ Ասեմ ավելին, Հայկ Մկրտչյանը այդ ըստ էության մեր տուժողը հանդիսանում է ազգային ժողովի պատգամավոր Աննա Մկրտչյանի եղբայրը հարազատ։ Ընդ որում Հայկ Մկրտչյանը նշում է, որ ուղակի գազելի մեջ ոստիկանական նկատողություն է արել տվյալ ոստիկանին, որ հարգելիս ձեզ զուսպ պահեք մնացած քաղաքացիների նկատմամբ, մի հայոյեք, մի քաշքշեք, հանգիստ վերաբերմունք ցույց տվեք։ Ընդ որում նշել է, որ ես ազգային ժողովի պատգամավոր Աննա Մկրտչյանի եղբայրն եմ, եւ այս մասը, այս հարցը կբարձրացնեմ նաեւ նրան, որպեսզի ներկայացնի ազգային ժողովում։ Միգուցե այդ հանգամանքից է սերժանտ Շահինյանը, այսպես ասեմ, վրթովել ու կիրառել համապատասխան մարտական հնար։ Ինչևէ, ես եկա գլխավոր դատախազություն, ասացի, որ աշխատանքային օրն է ավարտվել, խոսեցի մի շարք անձանցից, այսպես ասեմ, առավոտյան երևի մոտենան գլխավոր դատախազության, որովե խնդիր դատախազությանը տստեղության չունեմ, միգուցե աշխատանքային օրն է ավարտվել, հաշվառնելով նաև այս հիմնարկի ծառաբեռնվածությունը։ Մենք ունենք ըստ էության բոլոր ապացույցները, որոնք ըստ էության չեն կորչի, ունենք տեսագրությունը, ունենք պատրվաճ շորերը Հայկ Մկրտչյանի, ունենք Հայկ Մկրտչյանի վրա առկա վնասվածները, որոնք առնվազն մոտակա մեկ շաբաթում չեն անհետանա, այսքանը։ Հիմա եթե պատժեն այս մարդուն, ինչու ենք դիմում գլխավոր դատախազությունը, անձամբ ցանկանում ենք դիմել համապատասխան վարչության դատախազներին, որովհետև այսպես ասեմ, այսքան հաղորդումների լույսի ներքո իմ մոտ ուղղակի ցավալիորեն վստահությունը սորոշ չափով իջել է քննչական կոմիտեի նկատմամբ, իջել է ոստիկանության նկատմամբ եւ համաձայնվեք, որ տրամաբանությունից զուրկ է ոստիկանության աշխատակցի նկատմամբ հաղորդում տալը ու հուսադրվել է, որ օբյեկտիվ եւ արագ քննություն կկատարի ոստիկանությունը։ Այդ իսկ պատճառով իմ հույսը գլխավոր դատախազությունն է, հանձինս ՀՀ գլխավոր դատախազի ու հանձինս ՀՀ գլխավոր դատախազության համապատասխան վարչության դատախազների, ովքեր առնվազն բարձր մակարդակի պրոֆեսիոնալներ են։ Եթե որոշեմ, որ այս մարդու գործողություններում արարք չկա, ես ամենայն լրջությամբ եմ ասում, դիմելու եմ ԿԳՄՍ-ը սպորտի մասով, ասեմ եկեք ես մեր ընկերոջը սերժանտ Շահինյանին, ուղարկենք օրինակի համար ըմբշամարտի ազգային հավաքական, լուրջ եմ ասելու, դիմելու եմ, որովհետև մարդ ունի որոշակի, այսպես ասեմ, ձգտումներ։ Ոստիկան չի, ինքը կարա գնա ամշամարտիկ աշխատի, միգուցե մեր դրոշն են բարձրացնի ինչ որ վայրերում։ Այսքանը շնորհակալ եմ։ Հանգարցյան կատրից հրապարակած փաստացի երեկում էր, հա, որ ամբողջությամբ այսպես ասեմ, եթե մոտիկացնեն իմ տեսագրությամբ, դա ամբողջությամբ չի երևում, բայց հետագայում ես տեղյակ եմ, որ ինչ որ մի անձ նաև հրապարակել է դա։ Հաշեմ ավելին, սա Հայկ Մկրտչյանն է, Հայկ ջան բարև։ Հայկ Մկրտչյանը իր հետ տոպրակով նաև բերել է համապատասխան շորերը։ Այսքանը կսպասենք, կփորձենք վաղը առավոտյան էլի կապի դուրս գալ դատախազության համապատասխան աշխատակիցներին։ Բնականաբար մարմնական վնասվածքներ կան։